Ողջույն բոլորին եւ բարի գալուստ YouTube-յանի մեջ։ Ես Աշոտ Թորոսյանն եմ, հոգեբան։ Ներկայումս գտնվում եմ Գերմանիայում եւ մասնագիտական վերապատրաստում եմ ստանում այստեղ։ Այս էջի շրջանակներում դուք կգտնեք տեսանյութեր, որոնք նպատակաուղված են օգնելու ձեզ պահպանելու եւ ամրապնդելու հոգեկան առողջությունը, բարելավել ընդունակությունները, ձեռք բերել եւ զարգացնել ինքնակազմակերպվածության եւ անհատական արդյունավետության հմտություններ, կարճ ասած աջակցելու ձեզ լինելու ձեր իսկ լավագույն օգնականը։ Այստեղ դուք կգտնեք օգտակար նյութեր նվիրված միջանձնային հարաբերություններին, օրինակ, ինչպես հաղթահարել տարաձայնությունները ընտանիքում եւ աշխատավայրում, ինչպես արձագանքել երեխայի վարքում նրա զարգացման պայմանավորված փոփոխություններին, հատուկ ուշադրություն է հատկացվելու նաև կրոնի հոգեբանության առնչվող այնպիսի թեմաներին, ինչպիսիք են ոչ ավանդական կրոնական կազմակերպությունները։ Տեսանյութերի կարող եք սպասել յուրաքանչյուր շաբաթ, ուստի բաժանորդագրվեք, որպեսզի ոչինչ բաց չթողնեք։